Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանին։ Բարև ձեզ, պարոն Ջամալյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Ջամալյան, վերջին շրջանում անընդհատ խոսում է լայնամասշտաբ ռազմական գործողությունների վերսկսման մասին, արդյոք ռեալ է վտանգը հա ռազմական գործողությունները վերսկսելու և ով է իրականում հրահրում այս ռազմական գործողությունների վերսկսումը լայնամասշտաբ։ Կարծում եմ, որ մենք պատրանքների տրվելու իրավունք չունենք ու կարծում եմ անգամ, որ դժվար գտնվի ինչ-որ մեկը մեր երկրում, որ վստահ չլինի, որ կրկին անգամ ադրբեջանական կողմը փորձելու է դիմել ագրեսիայի, ադրբեջանական կողմը պատրաստվում է երրորդ ագրեսիային, սա ակնհայտ փաստ է։ Զորավարժությունների սցենարն անգամ հուշում է, թե ինչ մարտավարական սխեմաներ են կիրառվելու հնարավոր ագրեսիայի պարագայում, այնպես որ ժամանակավոր այս անդորը, որն արդեն կամած էլի ուրեմն լարվածության աճի միտում է նկատվում, այդ անդորը իջիք է դառնում աստիճանաբար, ընդամենը ժամանակ շահելու համար է օգտագործում ադրբեջանական կողմը, որովհետև մենք շատ լավ գիտենք, որ թե Արցախյան հատվածում, թե Հայաստանի Հանրապետության սահմանային հատվածներում ինժեներական աշխատանքներ են տարվում, այսինքն ադրբեջանական կողմը ըստ էության չէլ թաքցնում իր այդ մտադրությունը, հարցերի հարցն է, թե երբ ադրբեջանական կողմը կդիմի այդ քայլին, այստեղ իհարկե բազմաթիվ գործոնների առկայություն է հարկավոր, բայց սկզբունքորեն ֆիքսում ենք, որ ադրբեջանական կողմը, հակառակորդը պատրաստվում է երրորդ ագրեսիային Արցախի դեմ, Հայաստանի Հանրապետության դեմ նաև, և պետք է պատրաստ լինել, իսկ թե ով է հրահրում ագրեսիան կամ պատերազմը, կարծում եմ ակնհայտ է, մենք թշնամու վրայից այդ պատասխանատվությունը չպետք է բեկենք մեր երկրի ներսում թշնամիներ որոնելու ու մեր երկրի ներսում ինչ-որ մարդկանց խմբերի թիրախավորելով։ Պատերազմը հրահրելու է և պատերազմի դիմելու է մեր հակառակորդը ադրբեջանական կողմը, թուրք ադրբեջանական տանդեմը։ Պարոն Ջամալյան, ինչ վտանգներ կան Նախիջևանի սահմանից։ Նախիջևանի հետ կապված, ուրեմն, սա առանձին շատ մեծ այսպես ընդգրկուն թեմա է, նախ ասեմ մի փոքրիկ լավատեսական դրական շեշտադրումով սկսենք այդ հարցին անդրադառնալ, օրեր առաջ, 2-3 օր առաջ, լրատվամիջոցներով, ուրեմն հանդիպեցի մի քանի լրատվամիջոցներում, հանդիպեցի մի նյութերի, հղում էին անոն 5-րդ զորամիավորման հրամանատարին, ով ասել էր, որ ադրբեջանական կողմը Արարատ հատվածում, սահմանի Արարատի հատվածում, Տիգրանաշենից մի փոքր դեպի հյուսիս արևելքը, այդ հատվածում, հունոտի գյուղի հատվածում չի կարողացել ամրանալ անցյալ տարի տեղադրված իր դիրքերում, իսկ չի կարողացել ամրանալը նշանակում է, որ զորամիավորման ստորաբաժանումները թույլ չեն տվել, որ հակառակորդը ամրապնդի իր դիրքերը այդտեղ, ամրանա այդտեղ, ինժեներական աշխատանքներ ծավալի, սա իհարկե անշուշտ կարևոր ու դրական նորություն է, այսինքն բանակն իր տեղում է, իր գործն անում է։ Լայն առումով Նախիջևանի մասին խոսելիս պետք է նկատի ունենանք հետևյալը, որ Նախիջևան, հատկապես Արարատ վայք հատվածը Նախիջևանյան սահմանի ստրատեգիական նշանակություն ունի թե մեզ համար, թե ադրբեջանական կողմի համար, իրենց համար, որովհետև Թուրքիայի հետ կապը, Ադրբեջան-Թուրքիա կապը հենց այդ հատվածով է իրականանում, այդտեղից ընդամենը մի 20-30 կիլոմետր հեռու մեր սահմանի, որ հատվածից իհարկե պետք է հաշվենք, և մեզ համար էլ կարևոր նշանակություն ունի, որովհետև դեպի Սյունիք ու Արցախ տանող, Արցախի երկրորդ ճանապարհն ունենք, բայց Սյունիք տանող միակ ճանապարհը այդտեղ
այդ հատվածով է անցնում։ Հետևաբար երկուսիս համար էլ, երկու կողմերի համար էլ, թե մեր թե իրենց, ստրատեգիական նշանակություն ունեցող կոմունիկացիաները անցնում են այդ հատվածով։ Հիմա իրենք անցյալ տարի Թուրքիայի հետ համատեղ անցկացվող այդ զորավարժությունների համատեքստում ինչ խնդիր լուծեցին իրենց համար։ Իրենք ապահովեցին այդ ստրատեգիական կոմունիկացիաների մոտակա թիկունքը։ Այո, իրենք հայկական հենակետ չեն զբաղեցրել։ Այսինքն մեր հենակետները, ինչպես որ կար, շարունակում է մնալ մեր ձեռքում, բայց տարիներ շարունակ այդ հատվածում կար զգալի լայնությամբ, բավական մեծ լայնությամբ չեզոք գոտի, նա իր լայնությունը իսկապես մեծերելի սկսվում էր այդ Տիգրանաշենի հատվածից ընդդուք մինչև Արենի գյուղի հատվածը։ Եվ ահա այդ հատվածում ադրբեջանական կողմի դիրքերը զգալիորեն իրենց, ուրեմն, տարածքի, այսինքն իրենց տարածքը մենք ճակերտների մեջ վերցնելով ենք ասում, զավթված Նախիջևանի այդ տարածքի խորքով էր անցնում։ Հիմա իրենք օգտագործելով մեր երկրի խառնակ վիճակը, իրենց շատ արդեն սովորական դարձած զորավարժության համատեքստում փորձեցին այդ չեզոք գոտին կրճատել եւ առաջ խաղացում ունենալ։ Եվ դա իրենց ըստ էության հաջողվեց, եւ իրենք ըստ էության զգալիորեն ամրապնդեցին իրենց կոմունիկացիաների թիկունքը։ Բայց այստեղ կա նաեւ հեռահար մեկ այլ խնդիր։ Իրանք նաեւ պետք է սա հստակ գիտակցել, իսկ մեր զինվորականությունը, ես վստահ եմ, որ այդ առումով շատ լավ տեղյակ է, իշխանությունները գալիս գնում են, պրոֆեսիոնալ զինվորականները շարունակում են մնալ զինված ուժերում։ Չէ, իրենց նպատակն ի՞նչն է, այդ հատվածից խափանել մեր կոմունիկացիայի աշխատանքը, փակել Սյունիք Արցախ տանող ճանապարհը, եւ Թիրախը հատկապես Տիգրանաշեն, այդ նախկին Քյարքի կոչվող գյուղն է, այսինքն այս նպատակը կա, եւ Արցախում երրորդ ագրեսիան սանձազերծելու պարագայում մենք պետք է աչքի առջև ունենանք այդ հեռանկարը, որ միանգամայն հավանական է, որ Նախիջևանյան հատվածից հենց այդ տեղամասում հակառակորդը փորձի ուրեմն կտրել ճանապարհը եւ ուրեմն խափանել մեր հաղորդակցությունը։ Սա հեռահար նպատակ։ Իհարկե ասել, որ այդ մի քանի դիրք առաջ տալով իրենք ջյուրին են դարձնում այդ խնդիրը, մի քիչ չափազանցված կլինի, բայց ամեն դեպքում իրենք այդ ուղությամբ քայլ են արել։ Եվ եթե հիմա մեր զորամիավորման հրամանատարը կադրեր էլ, այսինքն քարտեզով այդ պատկերը տարածվել էր էլի, ասում է, որ իրենք թույլ չեն տվել, որ մի քանի դիրքերում հակառակորդը ամրանա, իսկ դա հենց այդ կոմունիկացիային հարող ամենավտանգավոր հատվածն է, ապա բրավո, կեցեն մեր զինված ուժերի զինվորներն ու սպաները։ Պարոն Ջամալյան, գաղտնիք չի, որ վերջին շրջանում իհայտ են եկել որոշ ուժեր, հա, եւ Հայաստանի կողմից եւ Արցախի կողմից, որոնք որ սկսել են հայաստանցի, արցախցի այդ տարանջատումը, հա, փորձում են այդ տարանջատման վրա, հա, աշխատել, հա։ Սա իր ազդեցությունը կունենա մեր հակառակորդի մոտ, որպեսզի այդ լայնամասշտաբ ռազմական գործողությունները ավելի շուտ սկսի, հաշվի առնելով, որ երեք արդեն իրենց ադրբեջանական ԶԼՄ-ները ցնցում էին եւ հետեւյալ վերտարությամբ հոդվածն էին գրել հայաստանցիները եւ արցախցիները պատերազմում են, հա։ Սա ինչ ազդեցություն կունենա մեր սահմանների վրա։ Միանգամից ասեմ, որ Արցախում որևէ մեկը հայաստանցի Ղարաբաղցի այդ պարակտման ուղությամբ ոչ մի քայլ չի արել։ Արցախի հատվածից, Արցախից ոչ ոք այդ պարակտիչ թեզը հրապարակավ որևէ կերպ չի հայտարարել, այդ թեզը, եթե եղել է, իհարկե այդ տոնայնությամբ չի եղել, հա, բայց Արցախում մութ ու դավադիր ուժերի փնտրտուքը, չգիտես ինչու, այդ նախաձեռնությամբ հանդես է եկել մեր երկրի, այսինքն նայել է մեր երկիրը, Հայաստանի Հանրապետության վարչապետի նախաձեռնությունն է եղել այնտեղ, նախաձեռնությունը որն է, ինչ միտքն է եղել այնտեղ, ինչ որ մութ ու դավադիր ուժեր որոնելը Արցախի, Արցախում հրապարակավ այդ պարակտիչ թեզը առաջ մղող մարդիկ, պետական այրեր,
գոյություն չունեն։ Վիտալի Բալասանյանի խոսքն է շահարկվում, ինքը ուղղակի շատ ինքը պարակտիչ ոչինչ չի ասել, ինքը ուղղակի շատ կոնկրետ ուժերից մեկի հաստիագրված կտրուկ արտահայտություններ է թույլ տվել, բայց մինչ այդ հատուկ ընդգծել է, որ երկու հայոց պետությունների բնակչության հանրաքվեյով, հա, քաղաքական հարցերը լուծելուց հետո վերամիավորման հարցն ըստեյության լուծվելու է, անխուսափելի է դա, որովհետև որպես կանոն հիմա թիրախավորումը հենց Վիտալի Բալասանյանին, ինչը անթույլատրելի է, մեր հերոսն է, Վիտալի Բալասանյանի վաստակի չնչին մասը ունեն արդյոք նրանք, ովքեր թիրախավորում են Վիտալի Բալասանյանին։ Ասելիքս ինչն է, որ այդ պարակտում ասվածը եթե անգամ կա, ապա ցավոք սրտի նախաձեռնությունը բխում է Փաշինյանի թիմից, իրենից, ինչը ուղղակի անթույլատրելի է և անընկալելի, որովհետև 70% ձայն ստացած քաղաքական ուժի ղեկավարը, երկրի ղեկավարը, պետք է որ ամեն ինչ անի, որպեսզի միավորի երկրի առողջ ուժերը, անգամ իրեն չընտրող ուժերը միավորի իր շուրջ, հանուն շատ ու շատ վտանգավոր մարտահրավերներ չեզոքացնելու և երկրի զարգացման։ Իսկ մենք հակառակ պատկերն ենք տեսնում, ինչը բնականաբար շատ մեծ ոգևորություն պետք է որ առաջացնի Ադրբեջանը, որովհետև իհարկե, եթե մենք այստեղ իրար միս ենք ուտում հազարներով ուժ այդ արտահայտության համար, ապա ավելի մեծ նվեր մեր հակառակորդին լինել չի կարող։ Եվ հարց թե ինչու, որտեղից է, ինչու պետք է այդ թեզը առհասարակ առաջ քաշվեր, ինչու պետք է այդ մասին խոսվեր։ Եվ ի վերջո, եթե կան ինչ-որ թյուրըմբռնումներ, տարակարծություններ Արցախի այս կամ այն շրջանակների հետ, ապա այդ թյուրըմբռնումը, այդ տարակարծությունները պետք է շատ վստահելի, բարեկամական մթնոլորտում քննարկվեն, արագ հարթվեն, եւ այսպես հրապարակային հարթություն չմերվեն։ Հույս ունենանք, որ այսպես վրիպում է, որը իր շարունակությունը չի ունենա։ Պարոն Ջամալյան, թեև դուք զրույցի սկզբում նշեցիք, որ դժվար է կանխատեսել, թե հակառակորդը երբ հերթական ագրեսիային կդիմի, սակայն այնուամենայնիվ, ինչպես հայ, այնպես էլ դրսի հա, ռուս վերլուծաբաններ, ռազմական փորձագետներ նշում են, որ հնարավոր է հունիս-հուլիս ամիսներին, հա, հակառակորդը այս լայնամասշտաբ ռազմական գործողություններ վերսկսի։ Դուք նման սցենար կանխատեսում եք այս պահի դրությամբ։ Տեսեք, ագրեսիայի կոնկրետ ժամանակ ժամկետներ նշելը վերինաստիճանի անշնորհակալ գործ է։ Առհասարակ, եթե կա հակամարտություն երկու երկրների միջև, ապա երկրներից յուրաքանչյուրի հատկապես այսպես հարձակման թիրախանդիսացող կողմի ողջ ինտելեկտուալ պոտենցիալը հենց ուղվում է այդ հարցի պատասխանը գտնելուն, թե ի վերջո հակառակորդը երբ է հարվածելու։ Սա շատ բարդ խնդիր է, բարդագույն խնդիր է, և այդպես հստակ պատասխան տալ, որ կլինի այս կամ այն օրը կամ այս կամ այն ժամանակահատվածում, իսկապես այդքան էլ պատասխանատու մոտեցում չէ, որովհետև նախ պետք է վիթխարածավալ տեղեկությունների տիրապետես, հետո որպիսի նման բան ասես և մարդկանց այս հանիրավի տագնապների տեղիք չտաս, պետք է շատ վստահ լինես այդ հարցում, որպիսի ինչ այդ ագրեսիայի պահը վրա հասնելը մոբիլիզացնես, հոգեբանորեն մոբիլիզացնես բնակչությանը դիմադրության։ Դրա համար իսկ ամտեղի այսպես սպասողական տագնապալի այդ մթնոլորտը ստեղծելը նույնպես նպատակահարմար չի։ Մենք հետևյալը պետք է ֆիքսենք։ Այո, Ադրբեջանը նախապատրաստվում է ագրեսիայի, մեկ, մենք ունենք ագրեսիային դիմակայելու բավարար ռեսուրս, երկու, մենք պետք է ամեն վարկյան պատրաստ լինենք այդ ագրեսիային։ Իսկ թե երբ, սա մի հարց է, որի պատասխանը տալ
հենց այնպես, հա, ինչ-ինչ մակերեսի, մակերեսին եղած տեղեկությունների, հա, հաշվի առնելով, իհարկե չի կարելի։ Այլ խնդիր է, որ գուցե ադրբեջանական կողմը ինչ-որ տարբեր իր ազդեցության տակ գտնվող, հա, փորձագիտական դաշտի ներկայացուցիչների միջոցով ինչ-որ գաղափարներ է փորձում էստեղ հասցնել, ինչ-որ ահաբեկելու փորձեր է անում, բայց անկախ ամեն ինչից, մենք ահաբեկվողը չենք, էլի։ Ագրեսիայի նախապատրաստությունը, ուզում եմ հատուկ սա ասել, ագրեսիայի նախապատրաստությունը հիմա հատկապես անտեսանելի, աննկատ լինել չի կարող, որովհետև հազար ու մի մեծ ու փոքր գործոններ կան, որոնք հուշում են, որ հակառակորդը կարող է դիմել ագրեսիայի։ Հիմա զորավարժությունները, չէ՞, բնականաբար այդ ուժերի զգալի մասը իրենք հետ չեն տանելու, թողնելու են առաջնագծում։ Եվ հենց հարցերի հարցն է, այդ ուժերը երբ, ուրեմն, ելման դիրքերից կանցնեն հարձակման, բայց այնուամենայնիվ լայնամասշտաբ հարձակումից առաջ առաջնագծի ողջ երկայնքով տեղի է ունենում անսովոր աշխուժություն։ Փորձառու աչքը, փորձառու զինվորականի աչքը այդ անսովոր աշխուժությունը միշտ նկատելու է։ Նա մանավանդ հիմա, երբ ամբողջ պետական սահմանը Արցախի հատվածում հագեցած է տեսադիտարկման ստարքերով և աննկատ ըստեղության այնտեղ ոչինչ չի կարող մնալ, մոտավորապես 20-30 կիլոմետր խորքով այդ մոտակա ողջ թիկունքը մենք տեսնում ենք, ցանկացած շարժ ֆիքսվում է։ Այնպես որ ըստ էության մեզ հանկարծակի վերել հիմա հնարավոր չի լինելու։ Նկատի ունեմ, ինչպես որ ապրիլյան պատերազմի ժամանակ հանկարծակի հարձակվեցին։ Ապրիլյան պատերազմի ժամանակ, ուրեմն ապրիլյան պատերազմից դեռ շատ առաջ, պետական սահմանը էլի այդ աշխատանքները պետական սահմանը հագեցնելու տեսադիտարկման սարքերով սկսված են եղել, և անգամ այդ հարվածի ուղություններում էլ տեղակայված են եղել, ուրեմն, տեսադիտարկման սարքեր։ Ուղղակի այն ժամանակ հարցը շատ հստակ էր, կար պերմանենտ լարվածություն, անընդհատ լարվածություն, հակառակորդը իր ուժերը անընդհատ բերում էր պետական սահմանին, հա, մոտեցնում էր, զորաշարժ էր տեղի ունենում, փոքր ծավալի ուժերը անընդհատ բերվում էին, առաջեգից հետ էին տարվում, զրատեխնիկան սահմանին զուգահեռ անընդհատ շարժ էր անում, և ամեն օր, սկսած 2014 թվականի օգոստոսից, հակառակորդը զգալի ուժեր էր կենտրոնացրել սահմանի մոտ հատվածում, և ամեն օր մենք սպասում էինք մեծ հարձակման, հա, ըստ էության, բայց այդ ամեն օրը տևեց 2.5 տարի, և իհարկե ամեն անգամ այդ պատրանքը ստեղծելով, թե այսօր եմ հարվածելու, հա, բայց չհարվածելով, իրենք ահա այդ կերպ փորձեցին մեր զգոնությունը բթացնել, և ասեմ հետևյալը, որ եթե անգամ ամենաառաջի րոպեներին, հա, ապրիլյան մարտական գործողությունների հրամանատարական այդ ուղղահայացի տարբեր ուղակներում այդ պատվությունը եղել է, թե սա հերթական դիվերսիան է, բայց շատ արագ իրավիճակի սթափ գնահատականի հիման վրա այդ ըմբռնումը վրա է հասել, որ չէ, սա ավելին է, քան սովորական դիվերսիան, և ձեռնարկվել են անգամ ընդհանուր կանխարգելիչ քայլեր հարվածի հնարավոր ուղություններում։ Ի վերջո, այդ անկանխատեսելիության ֆակտորը հակառակորդը լիարժեք իր համար չի կարողացել օգտագործել, և մի քանի 100 մետրից ավելին առաջանալ չի կարողացել, և ծախողվել է հենց առաջնագծում։ Հիմա այդ սցենարը չի կրկնվում, որովհետև հիմա այդ պերմանենտ լարվածությունը չկա։ Ինքը կարող է փորձել նույն սցենարը կրկնել, այդ աշխարհաբար լարել, որտեղ մեզ հանկարծակի բերելու միակ տարբերակը հիմա, հա, էլի նույնն է, լարվածությունը անընդհատ պահել նույն մակարդակի վրա, բերել ուժերը, այսպես տպավորություն ստեղծել, որ հարված է հասցնելու, չհարվածել, այդպես ահագին երկար ժամանակ այդ իրավիճակը պահել, որպեսզի մեզ համար հանկարծակի գալու այդ հնարավորությունը մենք չկարողանանք հասկանալ, այսօր էլ է խփելու, թե չէ։ Պետք է զգոն լինել, և կարծում եմ, որ այդ սցենարը երկրորդ անգամ չի աշխատելու, որովհետև հիմա արդեն ամբողջ պետական սահմանն է տեսադիտարկվում։ Գիտեք, հատկապես հիմա, երբ, չգիտես որտեղից, հա, հայտնվեց այդ ապրիլյան պատերազմի խորհրդարանական քննիչ հանձնաժողովի գաղափարը,
կարծում եմ միանգամայն անտեղի, որովհետև նաև ասվեց մի այնպիսի կոնտեքստում, հա, որ տպավորություն ստեղծվեց, թե այդ մութ ու դավադիր ուժերին այս հարվածելու ինչ-որ գործիք է դա լինելու, հատկապես նաև հաշվի առնելով, որ ինչ այդ էլ ապրիլյան պատերազմի թեման քաղաքական շահառման առարկա է եղել։ Ես ուզում եմ նաև դա հատուկ ընդգծել, հա, որ երբ խոսում ենք իբրև թե մեզ հանկարծակի բերելու մասին 16 թվականի ապրիլին, հատուկ ուզում եմ ընդգծել, որ պետական սահմանը տեսադիտարկման համակարգերով կահավորելու աշխատանքները սկսվել են 2015-ից, նախաձեռնությունը կոորդինացրել է գեներալ լեյտենանտ Ղարամյանը, աշխատանքները իրականացվել են ոչ միայն պետական միջոցների, այլև մասնավոր միջոցների հաշվին, և եթե անգամ մարտական գործողությունների ամենասկզբնական շրջանում մեր հրամանատարական կազմի մոտ կրկնում եմ եղել այն տպավորությունը, թե սա հերթական դիվերսիան է, այլ ոչ թե ծավալուն հարձակում, ավելի ծավալուն հարձակում, ապա այդ թյուրըմբռնման պատճառը ընդամենը եղել է այն, որ տարիներ շարունակ, երկու տարի ըստ էության ադրբեջանական կողմը անընդհատ ամեն վարկյան հարված հասցնելու այդ տպավորությունն է փորձել ստեղծել մեզ մոտ, ուժերը բերել է առաջնագծին շատ մոտ, տեղաշարժել է ուժերը այս ու այն կողմ, անընդհատ դիվերսիոն հարձակումները իրականացրել, այսինքն ուշադրությունը բթացնելու այդ սխեման իր ինչ որ ազդեցությունը ունեցել է հենց ագրեսիայի առաջին սկզբնական ժամերին, բայց շատ արագ վերակողմնորոշվելով իրավիճակում կարողացել են պաշտպանության բանակի պատասխանատուները, ուրեմն ուժերի ճշգրիտ տեղաբաշխման միջոցով և ճիշտ կողմնորոշվելով իրավիճակում կասեցնել հակառակորդի ագրեսիան հենց պետական սահմանին, սա շատ կարևոր է։ Ընդ որում նաև ասեմ, որ նաև հենց անմիջապես առաջել այդ ագրեսիայի ընդհանուր կանխարգելիչ միջոցառումները ձեռնարկված են եղել և հարվածի հնարավորություններում անհրաժեշտ է այդ ընդհանուր կանխարգելիչ քայլերը արվել են։ Ինչու ընդհանուր, ինչու եմ ասում ընդհանուր, որովհետև մինչև վերջին վարկյանը դժվար է ասել հակառակորդը որ հատվածից է հարվածելու։ Իհարկե կարելի նայել քարտեզին և հասկանալ մոտավորապես որտեղից կհարվածի, հա, բայց արդեն կոնկրետ իրավիճակում շատ բարդ է 100%-ով կանխատեսելը, թե հարվածի հիմնական ուղղությունը որն է լինելու։ Հենց այդ պատճառով էլ ընդհանուր կանխարգելիչ քայլերը հնարավոր հարվածի ուղություններում հակառակորդը մեր հրամանատարությունը ձեռնարկել է։ Շնորհակալություն։ Հիշեցնենք, մեր տաղավարում է ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանը։